Բարի լույս սիրելիներս, մի բարեպաշտկին շատ էր ցանկանում տեսնել մեր փրկչին Հիսուս Քրիստոսին եւ ամեն օր աղոթում է, որ Տերը նրան այցելության գա։ Եվ մի օր հրեշտակը հայտնում ասելով, որ վաղը Տերը քեզ այցելության պիտի գա, պատրաստվիր։ Կինն առավոտյան արթնանում է, ամբողջ տունը մաքրում, կանթեղները ձեթ լցնում, վառում, ճաշ պատրաստում սպասելով տիրոջը։ Առավոտյան հանկարծ դուռը թակում է հարևան աղջիկ, ասելով, որ երեխան ջերմությունն է, որ խնդրեմ երեխային կհետևեք, մինչև դեղատուն հասնեմ։ Կինն ասում է, որ այսօր կարևոր հյուր ունեմ, կներես, բայց չեմ կարող։ Կեսօրին մեկ ուրիշն է դուռը թակում, ասելով, որ սոված եմ, որ խնդրեմ ինձ համար ճաշկը պատրաստեք։ Կինն ասում է, կներես, այսօր քո ժամանակը չունեմ, կարևոր հյուր եմ սպասում։ Մութն ընկնում է, մեկ ուրիշն է դուռը թակում, ասելով, որ գիշերու տեղ չունեմ, որ խնդրեմ թույլ կտաք, որ ձեր տանը գիշերը։ Կինն ասում է, որ ես կարևոր հյուր ունեմ, խնդրում եմ իմ տանից հեռու մնա։ Արդեն կես գիշեր էր, էլ այլևս հնարավորություն չուներ, չէր սպասում, որ Տեր այլևս իրեն կգա այցի, եւ նեղանում եւ աղոթում, Տեր, ինչու դու ինձ այսօր այցի չեկ ար, չէ՞ որ խոստացար պիտի գաս։ Եւ հրեշտակը հայտնում է ասելով, որ Տեր այսօր 3 անգամ քեզ այցի եկավ, բայց դու 3 անգամ էլ նրան գոտուն չթողեցիր։ Մենք մարդիկս միշտ այսպես ենք մտածում, որ Տերը մեզ անպայման իր իրական տեսքով պիտի մեզ այցելության գա, եւ մենք անպայման պիտի տիրոջը այդ կերպարանքով տեսնենք։ Բայց որ մենք ողանում ենք, որ Տերը ամեն օր մեզ այցի է գալիս տարբեր մարդկանց դեմքերով, աղքատի, հիվանդի, տկարի, բանտարկվածի, նեղության մեջ, դժվարության մեջ, դժբախտության, կորուստի մեջ հայտնված մարդկանց տեսքով մեզ այցելության է գալիս, որովհետև ինչ որ մենք անում ենք որևէ մարդու, մենք այդ ամենը անում ենք Հիսուս Քրիստոսի համար։ Հիսուս այդ ամենը վերագրում իրեն, ինքն էլ ասում է, որ եթե մեկին մեկ բաժակ ջուր տվեցիք, իմացիք, որ ինձ եք տվել։ Մենք մարդիկս ամեն օր փնտրում ենք Աստծո տեսությամբ, բայց մոռանում ենք, որ Աստված տեսությունը սկսվում է եղբայրասիրությունից ու մարդասիրությունից։ Եթե մենք կարողանանք սիրել մեր նմանին, եթե մենք կարողանանք մեր նման մեկին հոգ տանել, օգնել, բարձրացնել, հավատացեք, իմացեք, որ այդ ամենը մենք տիրոջ համար ենք անում։ Այլ բաներ մի փնտրեք, եթե մենք փոքրի մեջ հավատարիմ չլինենք, փոքրի մեջ, որ մեր կոչման մեջ արժանի չլինենք անել այն, ինչ որ Տերը մեզ հրամայել է, մենք չենք կարող իրեն իրականում տեսնել։ Աստված մեզ ամեն օր հնարավորություն է տալիս տեսնելու Հիսուս Քրիստոսին։ Հիսուս ամեն առավոտ, մինչև ուշ գիշեր, երբ որ մենք պարկում ենք, այդ ամբողջ ընթացքում մեկ օրվա մեջ ամեն տեսակ մարդկանց միջոցով մեզ այցելության է գալիս։ Պարզապես մենք պիտի կարողանանք յուրաքանչյուրի մեջ տեսնել Հիսուս Քրիստոսին, օգնել, բարձրացնել, որպեսզի Տերը մեր հոգու մեջ այցելության գա եւ մեր սրտի կանթեղը վառվի, մեր սիրտը լուսավոր, մեր հոգին ջերմանա եւ տիրոջը հավիտենական կյանքի մեջ արժանենք տեսնելու։